Գործի հետ կապված հայտնի փաստաբան Գենրի Ռեզնիկը իր հստակ դիրքորոշումը արտահայտեց եւ հայտնեց, ըստ որի ասվում է, որ այս գործը ամբողջությամբ ֆալսիֆիկացիա եւ կարելի ասել սարկովի է, որովհետեւ նախ հետաքննող կողմը եւ հետաքնչական, այսպես աշխատանքները, նախաքնչական աշխատանքները, որ կտեն կարողան մեծագույն բացթողումներով մասնավորապես, տեսեք, Ռուսաստանի դաշնության, քրյա կատարողական իրավունքի եւ նաեւս քրյական իրավունքի մի քանի հոդվածներ 175, 357, 81 հստակ սահմանվում է այն հիվանդությունների ցանկը, որով պետք է մնամավանդ այս հանցագործության դեպքում, սա կարծում առանձնապես ծանր հանցագործություն չէ, դա 174-րդ հոդվածին ինձ մոտ խորհրդախություն է։ Երկրորդը, մարդ ունի 6-ից ավել տարբեր հիվանդություններ։ Դե պատկացնեք նորագոյացություններ, շաքարային դիաբետ, սրտանոթային անբավարարություն, 4 ինֆարկտ, ինսուլտ։ Սա իշխանություն, այսինքն տեղիս իշխանությունների եւ մարդու իրավունքների պաշտպանության միտի անգործության արդյունքն է, որովհետեւ իրենք ասում են, դե մենք դիմել ենք, նախ դիմելու կարգ կա եւ ձև կա, չեք դիմի հավուր պատշաճի։ Մարտը գտնվում է հիմա վերջի տեղեկություններով Մատրոս գծի Շինաբուշկետում, բայց վիճակը նախ բանտային պայմանները հակացուցված են այդպիսի հիվանդներին, եւ դուք կհիշեք Վլադիմիր Պուտինի այն խոսքը, որ եւ նա Սերգեյ Լավրովի, ասենք Լավրովից, Սերգեյ Լավրովը հանձնել է Լևոն Հայրապետյանին զա Միրավոյ վկլադ и развитие Российской Федерации Армении, այսինքն համաշխարհային ներդրման համար Լևոն Հայրապետյանին միդի ներքին գործերի արտաքին գործերի նախարարության մեդալը հանձնել։ Այսքանից հետո նախ դատարանը եւ ներքին գործերի արտաքին գործերի նախարարությունը գրեթե ոչ մի պատճառաբանություն, շեշտում եմ, բացարձակապես ոչ մի պատճառաբանություն կոնկրետ չեն տալի քր գործի հետ կապված։ Մինչեւ այդ կային մի քանի հոդվածներ իբրև թե յուրացում շորթում, այդ հոդվածները ռանքից դուրս եկան, եւ հիմա մնաց խարդախությունը, որ Իգոր Իզվեստևի ծմա դատապարտյալ, որը նախկինում, որը ներկայումս իհարկե դատապարտված է տերորիզմի համար, այսինքն հաբերչության համար, իբրև թե ոմանի Իգոր Իզվեստևի մայրիկից ինքը վերցրել է իբրև թե 700 000 ամերիկյան դոլար չի վճարել, որ պետքա տղային հանել, եւ այլ եւ այլ։ Լևոն Հայրապետյանը բացարձակապես հերքում է եւ ունի դրա հստակ ապացույցները։ Իսկ ինչ վերաբերվում է կոնկրետ այն անմարկային պայմաններին բուտիրկա բանտում, որ ինքը տեսավ, կապված է հերթափոխով քնելու, դուք տեսաք նաև կադրերում լրագրողները ցույց տվեցին, կիսա այսպես տանջված կտանկների ենթարկված վիճակում բերում դատարանի դալիճից շղթայակապ են անում, շղթաները գցում են ու տանում են, եւ դուք նշացիք նաեւ այն բացականչությունները, պազոր սուդում ամոթ դատարանի, որ մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների եվրոպական կոնվենցիան, որը 1950 թվականին հռոմում է ստորագրվել նոյեմբերի 4-ին, հստակ հոդված 6-րդը սահմանում է արդար դատաքննության իրավունք։ Եթե այդ արդար դատաքննությունը չի եղել, ապա մարդու իրավունքների նույն կոնվենցիայով սահմանվում է, որ պետք է տրվի այնպիսի փոխհատուցում, ինչպիսին այդ մարդը տեսել է, ասենք արդեն կլինի 1-8 ամսվա ընթացքում, 1-8 ամիս նստել է։ Հիմա ես հարց եմ տալի, ես բացերբաց ասում եմ, ամեն մի պատեհ, անպատեհ առիթով գրողի տարած տարբեր գործեր մցնում են ազգային ժողովի օրակարգ։ Կներեք, սա միթե մեծագույն մարդու մասին չի գնում խոսքը, մի մարդու մասին, որը որ նորից են կրկնում, մեծագույն համակրանքով վերաբերվել անձամբ հենց ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման, մեծագույն համակրանքով վերաբերվել Արքազեն Չարլզը, Անգլիայի թագավոր, եւ չեմ ասում այն դիմում ստորագրությունը, նի սպորտսմենները, Մայք Թայսոնը, որը անձամբ Լևոն Հայրապետյանին ճանաչում է, նույն սպորտային, որ քաղաքականության հետ բնավ կապ չունեն, սպորտային աշխարհի ներկայացուցիչները այս մարդու մասին մտածում են, Ազնավուրի հարահարճակ նամակը, որ ուղղել էր Վլադիմիր Պուտինին։ Այսքանից հետո մեր այստեղ ես ին եզրակացություն ու կարծիք հետևյալն է, որ մենք պետք է շարունակենք ցույցերը, արդեն ազատություն Լևոն Հայրապետյանին այդ ցույցերը, իմիջիայից ասեմ, ես կազմակերպիչներին շեմ, կազմակերպիչներն են Արմեն Մկրչյանը, որը որ մեծագույն ներդրում աշխատանք ունեցան, բայց ակտիվ մենք պետք է բոլորս միահամուռ միակրուպ լինենք եւ արդեն ցույցերը դարձնեն մշտական, ինչու՞ չէ, ես հստակ հայտարարում եմ, որ պատրաստ եմ նույնիսկ ՌԴ դեսպանատան առաջ նստածույցի այն պահանջով, որ սթափվեն նախ քրեական գործը, նախաքնուց նախաքնական մարմիներին վերջնականապես հանեն այն աշխատանքից, որ իրենք անցկացրել են, այսինքն դա քերորեն կամ վարչական պատասխանատվության ենթարկվում այն մարդիկ, ովքեր հանցավոր համաձայնության են եկել
տարբեր մարկանց հետ, ես ասում եմ, կասկածում եմ եւ կասկածներս իզուր չեն, որ այստեղ նաեւ խառն է, արջի ծառայություն են մատուցել, ինչի։ Եթե այն ժամանակ տեսեք, խոսքը նաեւ գնում էր Լևոն Հայրապետյանի ինգերը խոսում էր նաեւ Ռախիմովի, Բաշկիրիայի նախկին նախագահի մասին, որը իմ այս պետք է թեկնածությունը դներ։ Իսկ Բաշկիրիայի այդ բաժնետղերը, եթե Լևոն Հայրապետյան հիմա դատապարտեն, հա, ապա անօրինական կճանաչվեն շատ այսպես արժեթղթեր եւ բաժնետղթեր։ Այսինքն այստեղ նաեւ պետական միջամտության պատվեն, այսինքն ուզում են Պիղատոսյան այսպես լվացում կատարեն եւ արանքում տուժում են հայրենակիցը։ Հիմա երկրորդ հարցը, ստեղ նաև մարդիրավունք մատի համընդհանուր հրճակգրի մասին է խոսքը գնում, որ հոդվածելի երրորդի, որ յուրաքանչյուր ոք իրավունք չունի նվաստաթուչի վերաբերմունքի եւ խոշտակման, այսինքն բացահայտ ակնիդ եւ կերպով խախտվում են, խոսում են համընդհանուր հրճակգրերը, թե եվրոպական, թե մակի, եւ իշխանությունները, որ պետք է առաջինը մտցեն են օրակարգ ազգային ժողովի արտահերթ համագումարի ժամանակ քննեն եւ չգիտեմ 131 հոգի կլինեն, թե ով կլինի, նամակ դիմում, խնդրանք, ստորագրություն հավաքեն եւ ուղարկեն Սերգեյ Նարիշկին, այսինքն իրենց պետդումայի նախագահ, եւ պահանջեն պետական մակարդակով այս հարցին լուծում տալ։ Եվ երաչապես ամենակարևոր փաստը, հարց առաջանում, այդ հիվանդության պայմաններում, այդ ծանր հանգամանքներում, այդ ինչ են ասում, անհրաժեշտ է օրայքային պահանջները, որ ինքը ամեն անգամ ունի, պետք է սիստեմատիկ ընդունի, մարդը կարող է բանտային պայմաններում ինչքան մնալ, ինչքան գոյատևել, Աստված մի հարազց է, նորից եմ գրկնում, Աստված մի հարազց է, լեզուս լալանա, մարդու մի բան լինի, ով պետք է պատասխան տա, պետք է ասեն, դե լավ, տենց բաներ եղավ գնաց, հաջակիցները շատ շատ են, բազմաթիվ հասարակական կազմակերպություն, այդ թվում նաև Հայազեն կուսակցության ներկայացուցիչ Արմեն Մկրտչյանը, այդ թվում նաև իրենց իր կողմից իր դժգոհությունը եւ վրդովմունքն հայտնել Ալյանս կուսակցության նախագահ Տիգրան Ուրիխանյանը, որը, որ ես կարծում եմ օտարար ժամանակներից, որ հանդիպենք, այս հարցը ավելի մանրամասն կխոսենք իր հետ, պարոն Ուրիխանյանը նույնիսկ փորձել էր այս հարցը բարձրացնել ԱԺ-ում, որը, որ կանի, ես վստահ եմ, նաև կողմ են այս նախաձեռնությանը մի շարք իրավապաշտպան, հասարակական կազմակերպություններ, մենք հիմա կարծում եմ, ես քանի որ չեմ ուզում ժամանակից առաջ վազել, Լևոն Հայրապետյանի կինը, որը եւ աղջիկը, Զարուհի Հայրապետյանը, որ հիմա երկրում չեն, պատրաստ են այդ 14-ամյա երեխայի հոգեբանություն, ասեք պատրաստ են նույնիսկ երեխան իր երիտասարդ ընկերների հետ այսպես ակցիա կազմակերպել, այսինքն ՀԿ-ները, մի քանի կուսակցություններ, համապատասխան պետական պաշտոնյաներ, որ պետք է միանան նաև մեր այդ ակցիային, ես ասում եմ, չի բացառում, որ ես անձամբ ես ինքն եմ պատասխանատու, չգիտեմ ինձ ով կմիանա, չի բացառում, որ ես ռադա դեսպանատան դիմազնստացության եմ, եւ նստացուցիս պահանջ լինի մեկը, ես ոչ ուզում եմ գնամ ձվերով հարված եմ, ես պահանջում եմ այդ եղբայրական ժողովրդից եւ կառավարությունից իմ հայրենակցի օրենքով սահմանված կարգով այդ բոլոր նորմերը, ես ասում եմ, նորմերը, որ խախտվել են, դրա համար է պատասխան տա։ Այսինքն բոլորը պատրաստական են այդ քայլերին գնան, եւ այդ քայլերին գնալով մենք շուտով բոլոր լրագրողներն էլ կիմանան, համացանցում կտեղադրենք հայտարարություն ցույցի մասին մեկ ամիս առաջ նախապես, եւ չենք դադարի, շեշտում եմ, չենք դադարի ցույցերը եւ իմ մասով խոսեմ, նստացույցերը այնքան ժամանակ, մինչև այդ մարդը չլինի Զվարթնոց օդանավակայանում, և լրագրողները արդեն իրեն դիմավորեն որպես յուրայինի և գրկապած։